Բարի երեկո։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում ձայնագիրը վերսկսում է իր նոր եթերաշրջանը։ Այսօր եւ առաջիկա հաղորդումների ընթացքում մենք ձեզ կներկայացնենք երաժշտական աշխարհում տեղի ունեցող ամենակարևոր եւ հետաքրքիր իրադարձությունները, նախ համառոտ այն թեմաների մասին, որոնց անդրադառնալու ենք այսօր։ Իսրայելի ֆիլարմոնիկ նվագախումբը եւ նրա ցմահ ընտրված ղեկավարը անմոռանալի երեկո պարգևեցին հայ երաժշտասերին։ Գեղամ Գրիգորյանն ու Լյուբով Կազարնովսկայան մեկ բեմում։ Ջուզեպե Վերդիի Ռեքվիեմի Արցախյան պրեմիերան։ Դոգմա ռոք խմբի համերգային շրջագայությունը Հայաստանում եւ Արցախում։ Հայ երաժշտության պատմության ակունքները լեզվական տվյալների լույսի տակ։ Իսրայելի ֆիլարմոնիկ նվագախումբը օրերս Երևանում էր։ Նվագախումբը ժամանել էր Երևանյան հեռանկարներ փառատոնի հրավերով։ Դիրիժորական վահանակի առջև Զուբին Մետան էր, որը նվագախմբի հետ է 1968 թվականից մինչ այսօր։ Նա Իսրայելի ֆիլարմոնիկ նվագախմբի ցմահ ընտրված ղեկավարն է։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում Իսրայելի ֆիլարմոնիկ նվագախումբն էր լեգենդար դիրիժոր Զուբին Մեթայի ղեկավարությամբ։ Այս նվագախմբին ու նրա ցկյանս ղեկավարին թրթիրով և նույնիսկ փոքրինչ երկյուղած են սպասում աշխարհի հեղինակավոր բեմերում։ Իսրայելի ֆիլարմոնիկը աշխարհի լավագույն նվագախմբերից է, իսկ Զուբին Մեթային համարում են վերջին մոհիկաններից, անվանում 20-րդ դարի մեծ ընդդիրիժոր։ Նա նաև Իսրայելի երաժշտական դեսպանն է արաբական աշխարհում։ 1936-ի դեկտեմբերին հայտնի ճութակահար Բրոնիսլավ Գուբերմանի նախաձեռնությամբ է ստեղծվել այս եզակի նվագախումբը, որտեղ այդ տարիներին համախմբվել էին ֆաշիստական բռնություններից հալածված հրեա երաժիշտները։ Նվագախմբի առաջին համերգի դիրիժորը Արթուրո Տոսկանինին է եղել։ 1948 թվականից Իսրայելի անկախության հռչակումից հետո մինչև այսօր հրեական նոր պետության ֆիլարմոնիկ նվագախումբն է։ Զուբին Մեթան առաջին անգամ կառավարել է այն, երբ ինքն էլ նվագախումբն էր 25 տարեկան են եղել։ Նա Իսրայելի ֆիլարմոնիկի դիրիժորն է 1969 թվականից գրեթե կես դար։ 1981-ին նրա պաշտոնը հայտարարվել է ցկյանս, աննախադեպ մի բան ժամանակակից երաժշտական կյանքում։ Ընդհանրապես բոլոր այդ շատ կարևոր օրկեստրները, օրինակ Բերլին ֆիլարմոնիկը, չէ, երկար տարիներ եղավ Ֆուրտվենգլերի հետ, հետո 30 տարուց ավել եղավ Կարայանի հետ, եւ իհարկե սա դառնում է մի առանձին մեխանիզմ։ Զուբին Մետան իհարկե շատ տարբեր նվագախմբեր ղեկավարել, բայց հիմա տեսեք Իսրայել ֆիլարմոնիկը ինձ թվում է մոտ 40-30 տարի է, 40 նույնիսկ, որ ինքը գլխավոր դիրիժորն է, եւ դա մի առանձին օրգանիզմ է դառնում, որը աննկարագրելի է, երբ որ դու քո օրկեստրի հետ։ Շատ կարևոր է սա, ընդհանրապես, եթե ստացվում է հարաբերությունը մեծ երաժիշտի եւ մեծ օրկեստրի, դա բացառիկ է։ Նվագախումբը կառավարել են աշխարհահռչակ դիրիժորներ, այս երաժիշտների հետ աշխատել եւ նրանց հետ սերտորեն կապված է եղել Լեոնարդ Բերնստայնը։ 1988-ին նա կոչվել է օրկեստրի դափնեկիր դիրիժոր։ Մեծ երաժիշտ Հենրիկ Շերինգը նվագախմբին է նվիրել իր Ստրադիվարիուս ջութակը նոր անուն տալով գործիքին՝ Կինոր Դավիթ։ Չնայած պատերազմական դժվարություններին հրեական նվագախումբը անդադար համերգներ է տվել։ Երկրորդ համաշխարհայինի ժամանակ հակահիտլերյան դաշինքի զինվորների համար կայացել է 140 համերգ։
Հաղթանակից հետո այս կոլեկտիվն է նվագել նորահռչակ պետության Իսրայելի հիմնը։ Տարիներ անց Զուբին Մեթայի ղեկավարությամբ հրեական օրհներգը հնչել է նաև Բեռլինում։ Երևանյան համերգը կայացավ Երևանյան հեռանկարներ 16-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակում։ Հնչեցին Ռիխարդ Շտրաուսի, Արնոլդ Շոնբերգի և Պյոտր Չայկովսկու գործերը։ Իսրայելի ֆիլհարմոնիկի նվագախմբի այցը իհարկե պատմական է մեր երկրի մշակութային կյանքի համար եւ մեր փառատոնի պատմության համար, որովհետեւ դա արդյունք է 15-16 ամյա մեր ձեռքբերումների, աշխատանքի եւ մեծ հեղինակության միջազգային, որ մենք վայելում ենք, որովհետեւ նրանք ամենապահանջված նվագախումբն են աշխարի եւ Զուբին Մեթային ունենալ որևէ բեմում կամ փառատոնում դա այդքան ծյուրին չէ ցանկացած երկրի համար։ Եվ մենք շատ հպարտ ենք, որ այդ ծրագիրը ստացվեց եւ նրանք եկան Հայաստան եւ այսօր մեծ փառահեղ համերգով հանդես կգան։ Ռիխարդ Շտրաուսի «Թիլ Ուլենշպիգել» սիմֆոնիկ պոեմը, Արնոլդ Շոնբերգի «Պայծառակերպ գիշերը» և Պյոտր Չայկովսկու 6-րդ սիմֆոնիան «Պաթետիկը» լավ ծանոթ են հայուն կնդրին։ Դրանք հաճախ կատարվում են Երևանյան բեմերում։ Դահլիճը լեփլեցուն էր, կանգնելու կամ նստելու տեղ չկար անգամ միջանցիկ աստիճաններին։ Հայ հանդիսատեսը երկար էր սպասել Իսրայելի ֆիլհարմոնիկ նվագախմբին։ Հերմինե Հակոբյան, Կարեկին Պապոյան, Ձայնագիր։ Անվանի երգչուհի և մանկավարժ Լյուբով Կազարնովսկայան և հայազգի ճանաչված տենոր Ալեքսանդր Սպենդերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար Գեղամ Գրիգորյանը սեպտեմբերի 4-ին Երևանում բարեգործական համերգ էին կազմակերպել։ Հասույթը տրամադրվելու է Հայաստանում օպերային արվեստի միջազգային ակադեմիա ստեղծելուն։ Կազարնովսկայան խոստացել է, որ Գեղամ Գրիգորյանի նախաձեռնությամբ ստեղծվող ակադեմիայում ինքն էլ սիրով վարպետության դասեր կանցկացնի։ Ջուզեպե Վերդի «Ճակատագրի ուժը» օպերայի նախերգանք։ Բեմահարթակում Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբն է։ Դիրիժորը Անատոլի Լևինն է Ռուսաստանից։ Երաժշտական նախաբանից հետո բեմահարթակ են դուրս գալիս անվանի օպերային երգիչներ և մանկավարժներ Լյուբով Կազարնովսկայան և Գեղամ Գրիգորյանը։ Արտիստների խոսքը նվիրված է հայ-ռուսական դարավոր մշակութային կապերին, իսկ համերգային երեկոն ազդարարում է Հայաստանում իր տեսակի մեջ եզակի օպերային արվեստի ակադեմիայի ստեղծման մասին։ Շնորհավորում եմ բոլորիս, որովհետև այսպիսի հյուրեր հաճախ չեն լինում մեզ մոտ։ Եվ ամենակարևորը երիտասարդ երգիչները, որոնք կանցնեն մի քանի տարիներ, դուք կտեսնեք ինչ մեծ անուններ են հանել նրանցից մի քանիսը, ինչ մեծ երգիչներ են դարել։ Ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն իր տիկնոջ Ռիտա Սարգսյանի հետ։ Երեկոյի ընթացքում բեմահարթակ դուրս եկան արտիստներ Ռուսաստանից, Իտալիայից, Սերբիայից և Հայաստանից։ Մորիս Ռավել, Գնչուհի, օպերային ձայնին թերևս ամենամոտ երաժշտական գործիքը, ջութակը դարձավ բեմի թագուհին, երբ Գեղամ Գրիգորյանի և Լյուբով Կազարնովսկայայի հրավերով բեմ դուրս եկավ անվանի երգչուհու որդին, Անդրեյ Ռոստիկը։ Նիկոլա Ուլիվիերին Իտալիայից Հայաստան է ժամանել սեպտեմբերի 1-ին Ստեփանակերտում կայացած Ջուզեպե Վերդիի Ռեքվիեմի Արցախյան պրեմիերայի համար։
Նրա կատարմամբ հնչեցին Մոցարտի և Ռոսինիի օպերաներից հայտնի արիաներ։ Գեղամ Գրիգորյանը ներկայացրեց իր նոր սաներից մեկին՝ Գոշ Սարգսյանին։ 2008 թվականին թատրոնի գեղարվեստական ղեկավարի պաշտոնից հրաժարվելուց հետո տենորը իր ժամանակը սիրով տրամադրում էր դասախոսական աշխատանքին և այս տարիների ընթացքում ավելի է համոզվել, որ մեր երկրում տաղանդավոր, շնորհալի բազմաթիվ երիտասարդներ կան։ Գոշ Սարգսյանը արդեն 2 տարի Գեղամ Գրիգորյանի սանն է, ընդամենը 18 տարեկան է, երիտասարդ երգիչն առաջին անգամ էր մեծ բեմում ելույթ ունենում։ Երեկոյի ընթացքում ցուցադրվեց Օպերային արվեստի ակադեմիայի կառուցման ընթացքը։ Գեղամ Գրիգորյանը հանդիսատեսի հետ խոսեց իր ծրագրերի մասին։ Դրական արդյունքներ կա։ Ակադեմիան կրելու է Հայաստանի և Լիտվայի Հանրապետությունների ժողովրդական արտիստ, պետական մի շարք մրցանակների դափնեկիր Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար պրոֆեսոր Գեղամ Գրիգորյանի անունը։ Այն հնարավորություն է ընձեռելու սկսնակ արտիստներին սովորելու բեմական արվեստ, վոկալ, պլաստիկա։ Ակադեմիան մեծ հարթակ է լինելու նաև կայացած արտիստների համար։ Նրանք կարող են արտերկրից հրավիրված մասնագետների վարպետության դասերին մասնակցել, նախապատրաստվել ներկայացումներին։ Այս համերգից ստացված ամբողջ հասույթը տրամադրվելու է ակադեմիային։ Շինարարական աշխատանքները գրեթե ավարտվել են, սակայն դեռևս ֆինանսական ներդրումների կարիք կա, ասում է Գեղամ Գրիգորյանը։ Համերգի ավարտին անվանի տենորը կատարեց Ռուջերո Լեոնկավալոյի «Պայացներ» օպերայից Կանյոյի դերերքի նախաբանը, դիրիժորը Սերգեյ Սմբատյանն էր։ Դիրիժոր Ջանլուկա Մարչիանոն Իտալիայից է ժամանել։ Այսուհետ նա կզբաղեցնի մեր օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի գլխավոր դիրիժորի պաշտոնը։ Նրա ղեկավարությամբ հնչում է Ջուզեպե Վերդիի «Տրավիատա» օպերայից «Խնջույքի» երգը։ Գեղամ Գրիգորյանը նպատակ ունի Օպերային արվեստի ակադեմիայի աշխատանքի և նոր կադրերի միջոցով ընդլայնել թատրոնի խաղացանկը, ապահովել արտիստներին աշխատանքով և նոր ոգևորությամբ լցնել Օպերային թատրոնը։ Անահիտ Մարգարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։Արցախի Հանրապետության անկախության տոնի արթիվ սեպտեմբերի 1-ին Ստեփանակերտում տեղի ունեցել Ջուզեպե Վերդիի ռեքվիեմի արցախյան պրեմիերան։ Այն նվիրված էր հայոց ցեղասպանության զոհերի և արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հիշատակին։ Համերգին ներկա են եղել Հայաստանի և Արցախի Հանրապետությունների նախագահներ Սերժ Սարգսյանը և Բակո Սահակյանը, Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, պաշտոնատար այլ անձիկ։ Նախագիծն իրականացվել է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված պետական միջոցառումների շրջանակում։ Սեպտեմբերի 1-ին Արցախում Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հնչում էր Վերդիի գլուխգործոցը։ Ռեքվիեմը կատարվում էր ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Նախագիծն իրականացվել էր առաջին տիկին Ռիտա Սարգսյանի և Մաղաքելյան ընտանիքի բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ։ Համերգի ծրագիրը քննարկվում էր դեռ անցած տարվանից։ Բացի ռուս մենակատարներ սոպրանո Յանա Սաֆոնովայից, տենոր Ալեքսանդր Չերնովից, հանդես եկան նաև իտալացի և սերբ մենակատարներ։ Երաժիշտները հույսով են, որ գործակցությունը կշարունակվի և ևս մեկ համերգով հանդես կգան Երևանում։ Նախագծի գեղարվեստական ղեկավար Լյուբով Գազարնովսկայան կարոտով է հիշում իր երիտասարդ տարիների Երևանը։ Սովորել է Չեխովի դպրոցում, ապրել է Աբովյան փողոցի շենքերից մեկում։ Հիմա արդեն յուրաքանչյուր այցը Հայաստան վերադարձ է հարազատ տուն։ Հրաշալի հիշողություններ են պարգևել Մաեստրո Չեկիջանի և Գեղամ Գրիգորյանի հետ հյուրախաղերը Անգլիայում, Ֆրանսիայում և Պետերբուրգում։ Հին բարեկամների ստեղծագործական ծրագրերը և նախաձեռնությունները շատ են։
Կազարնովսկայան պատրաստակամը իր հիմնած երաժշտական ակադեմիայի ծրագրերին ակտիվ մասնակից դարձնել Հայաստանի եւ Արցախի տաղանդավոր երիտասարդներին։ Նաեւ այդ նպատակին է ծառայել սեպտեմբերի 4-ին նրա Երևանյան համերգը։ Դիրիժոր Անատոլի Լևինը վերջին անգամ Հայաստանում եղել է 80-ականների կեսերին։ Անգամ 30 տարի անց տպավորությունները չեն փոխվել եւ անթակուց հպարտությամբ ասում է. Արժանի նախագծի արժանի կատարողներ են հայաստանյան խմբերը։ Նրանք մեր կատարողական արվեստում ամենաբարձր նշաձողն են սահմանում։ Մարի Խաչատրյան, Ձայնագիր։ Դեռ անցյալ տարվանից Դոգմա Ռոք խումբը ծրագրում էր համերգային շրջագայություն իրականացնել Հայաստանում եւ Արցախում։ Երաժիշտները նոր են վերադարձել Հայաստանի հեռավոր քաղաքներից եւ իրենց տպավորությունների եւ փորձառության մասին պատմել են նաեւ մեզ։ Տասնմեկ օր կենթանի համերգներ Հայաստանի և Արցախի 7 քաղաքներում՝ Ստեփանակերտում, Կապանում, Գորիսում, Սիսիանում, Վանաձորում, Գյումրիում, Արմավիրում։ Դոգմա Ռոք խմբի երաժիշտները համերգային այս շրջագայությունն աննախադեպ են համարում։ Քաղաքից քաղաք շատ տարբեր էր տպավորությունը ու հասկացանք, որ ինչքան Երևանից հեռանում ենք, այնքան մարդիկ փոխվում են ավելի վախվորած, ավելի ամաչկոտ, ավելի սառը։ Բայց մենք ակնկալում ենք ամեն ինչ, որովհետև իրոք մեզ համար էսենց անհասկանալի դաշտ էր, որ գնանք տեսնենք, ով ինչ հանդիսատես կա այնտեղ, այնտեղի մարդիկ ինչքան ունակ են այդ երաժշտությունը իրանց մեջ ներս թողնելու։ Ու այդ մարդիկ եկել էին դահլիճ որոշակի կամ սպասումով, որ հերթական ինչ-որ միջոցառմանն են եկել, ոչ թե համերգի։ Ու որ համերգի ավարտին այդ ժամ ու կեսից հետո դու տեսնում ես իրանց ոգևորությունը ու որ տեսնում ես ինքը անգամ ամաչում է ինչ որ բան ասի, բայց ծափա տալիս ու այսպես ոգևորված նայում է, չգիտեմ, այդ մեր համար մի հատ մեծ ձեռքբերում է։ Դոգմա պրոգրեսիվ ֆոլկ մետալ խմբի այս շրջագայության նպատակը բարձրակարգ սարքավորումներով, դայնալուսային էֆեկտներով, կենթանի, որակյալ հնչողությամբ համերգներ կազմակերպելն էր, մի բան, որ հազվադեպ է լինում մայրաքաղաքից հեռու քաղաքներում։ Երաժիշտների կարծիքով ամենավառ ու էմոցիոնալ համերգը Գյումրիում է եղել, ամենաինքնատիպը Վանաձորում, երբ հանդիսատեսի հետ մի քանի ժամ անցկացրել են հոսանքազրկված դահլիճում։ Ստեփանակերտում ահավոր զգացվում էր ճնշումը, մարդիկ ունքը նույնիսկ չէին շարժում իրեն, պրոստը նստած էին արձանի պես, չգիտեմ, վախենում էին ունք շարժել այդ իմաստով։ Սենց նայում են, վերջում ծափային տալի, նորից սենց նայում են։ Այն որ ասում էներգիան հետ չի գալիս։ Իսկ ավելի փոքր քաղաքներում, բացի այդ երեքից, հիմնականում հանդեսատեսի փոփոխություն էր տեղի ունենում։ Ասենք սկզբից գալիս էին ինչ-որ մի կոնտինգենտ, մի մասը բոլորովին չգիտի ինչա, հետո մի մասը կեսից թողնում գնում էր, իր սպասածը չէր, գնում էր ուրիշտեղ։ Մի ուրիշ մասա էր գալիս։ Ոնց որ մի կերպ ոնց որ ֆիլտրվում էր, ուրիշներն էին իրար ձեն էին տալիս, ինչ էին անում։ Շատ այդ փոքր քաղաքների սպეციფიկան, ինչ որ բանը, իրանք վրազ իրար տեղյակ են պահում, երևի ասում են, ասես այսպես բան կա, այ դու քեզ դուր գար կամ ինչ որ կոմունիկացիայի նոր ձև է, Facebook չէ։ Facebook-ի ավելի արագ ձևն է երևի։ Դոգմա խմբի ելույթները Հայաստանի քաղաքներում եւ Ստեփանակերտում հնարավոր է դարձել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության, Ռուս Տելեկոմի եւ խմբի բարեկամների աջակցությամբ։ Ես եւ գնահատված եմ ինձ զգում, եւ բավարարված եմ զգում որպես երաժիշտ եւ որպես մարդ, որովհետեւ այդքան դրական լիցքեր, դժվար մի հոգու եւ խմբի հանդեպ այդքան դրական լիցքեր, դրականը բառեսպուն իմաստով, որտեղ մենք շատ ազդված ենք ամեն լավ խոսքից, իրոք ազդված էինք ամբողջ խմբով, այսպես մենք շատ ոգևորված էինք։ Հետո նաև իրենք ոգևորված էին հանդիսատեսը, նաև նրանից, որ իրենք զգում էին, որ իրենք էլ են գնահատված, որ դու այսքան բանը անտեղի չես արել,
Այսինքն, այսպես ծերի հետ չես արել, դու լուրջ պատրաստվել ես այդտեղ գալուն այդ համերգին, այդ մարդիկ գնահատված էին զգում իրենց, ու այդ գնահատվածությունը նաև բերում էր այդ ոգևորության, ինչը սենց փոխանցում էր։ Սիլեբալյան, Վարդգես Մոլուկյան, Վայնագիր։ Հայ երաժշտության պատմության ակունքները լեզվական տվյալների լույսի տակ։ Սեպտեմբերի 4-ին Կոմիտասի թանգարան ինստիտուտի համերգասրահում տեղի ունեցավ հանդիպում զրույց լեզվաբան Հրաչ Մարտիրոսյանի հետ։ Լեզվաբանը Երևան էր ժամանել Նիդերլանդներից, որտեղ դասախոսություններ է կարդում Լեյդենի համալսարանում։ Լեյդենի համալսարանի դասախոս լեզվաբան Հրաչ Մարտիրոսյանն ամեն տարի ամռանը Հայաստանում գիտարշավներ է կազմակերպում։ Հոլանդիա վերադառնալուց առաջ հասցնում է հանդես գալ նաև դասախոսություններով։ Հայ երաժշտության ակունքները լեզվական տվյալների լույսի տակ թեմայով հերթական դասախոսությունը լեզվաբանը կարդաց Կոմիտասի թանգարան ինստիտուտում։ Երաժշտական դասախոսությունը նա ներկայացրեց լեզվաբանական նախաբանով։ Հնդ-եվրոպական ընտանիքին պատկանող մյուս լեզուների հետ հայոց լեզվի առնչություններն ու զուգահեռները ներկայացնելով։ Մենք հայոց լեզվի եւ մշակույթի զարգացման վերջի փուլերի վերաբերյալ, ասենք վերջին 2000 տարվա, ասենք, կարող ենք տարբեր տիպի տվյալներ ունենալ տարբեր աղբյուրներից, ուղղակի տեղեկություններ, սակայն ավելի հին փուլերի համար, այսինքն մեզնից 4-5-6 հազար տարի առաջվա մասին է խոսքը, այդ փուլերի վերաբերյալ պատմական ազգագրական տեղեկություններ բնականաբար չունենք երաշխության կամ այլ մշակույթի վերաբերյալ, եւ միայն լեզվի համատական լեզվաբանության տվյալներն են, որ գալիս են այդ բացը լրացնելու։ Իր ուսումնասիրությունը լեզվաբան սկսել է երաժշտության հետ կապված բառերի ստուգաբանմամբ։ Երկբառն օրինակ հայ հնդիրանական բանաստեղծական լեզվից փոխարված ժառանգություն է։ Այս լեզվանտանիքի որոշ լեզուներում այն գովերգել իմաստն ունի, երբեմն բանաստեղծության տուն կամ տող է նշանակում։ Հնդեվրոպական ծագման երաժշտաբառերի ուսումնասիրությունն ըստ լեզվաբանի թույլ է տալիս հնարավորին չափով ճիշտ մեկնաբանել որոշ տիսական երգեր։ Այս երգը հնում երգվել է հարսանեկան արարողություններին հաջորդող առավոտյան։ Սկսվում է «Էկ բարև» բառերով, որում «Էկ բարը» սովորաբար նույնացվել է «Կին» բառի հետ, բայց ըստ Հրաչ Մարտիրոսյանի դա «Այկ» բառն է, որ լուսաբաց է նշանակում։ Այս կերպ լեզվաբանի խոսքով համեմատական լեզվաբանության տվյալները կարելի է օգտագործել ստուգաբանելու կամ մեկնաբանելու երաժշտական այն ժառանգությունը, որի մասին պատմական աղբյուրներում վկայություններ չկան։ Այս հանդիպման նախաձեռնողներից մեկը Կոմիտասի թանգարան ինստիտուտի գիտաշխատող Տաթև Շահկուլյանն է։ Ըստ նրա, թանգարան ինստիտուտի աշխատակազմը կարևորում է միջոլորտային համագործակցությունը եւ առաջիկայում էլ կլինեն դասախոսություններ, որոնք կկարդան արվեստի ու մշակույթի տարբեր ճյուղեր ներկայացնող մասնագետները։ Մեր եւ այցելուները եւ տարբեր միջոցառումներին, դասախոսներին, համերգներին մասնակցողները ամենատարբեր մասնագիտության տեր մարդիկ են։ Սահմանափակվել միայն երաժշտությամբ այնքան էլ ճիշտ չի լինի, մանավանդ ով ասեց, որ երաժիշտը պիտի հետաքրքրվի միայն սահմանափակ ինչ-որ մի ոլորտով եւ վերջ։ Եվ հասկանալի է, որ տարբեր դիսցիպլինների համագործակցությունը գիտությանը միայն դրական արդյունքներ է բերում։ Դասախոսության ավարտին հարց ու պատասխանի հնարավորություն ընձեռվեց։ Ըստ կազմակերպիչների, իրենց ցանկությունն է, որ այս ձեռնարկներն ավելի շատ զրույց դասախոսություններ լինեն, եւ հետաքրքրված անձինք նաեւ իրենց ուզող հարցերն ուղղելու եւ պատասխաններ ստանալու հնարավորություն ունենան։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը երկարատև հյուրախաղերից հետո վերադարձել է հայրենիք և հիմա պատրաստվում է Երևանյան 9-րդ միջազգային երաժշտական փառատոնին։
Փառատոնի Անդրանիկ համերգը տեղի կունենա սեպտեմբերի 10-ին, ժամը 19-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Նվագախմբի հետ բեմահարթակում կլինի անվանի ջութակահար Վադիմ Ռեպինը Ռուսաստանից։ Ծրագրում Բրուխի ջութակի կոնցերտն է և Մալերի առաջին սիմֆոնիան։ Դիրիժորական վահանակի առջև կկանգնի Էդուարդ Թոփչյանը։ Մարդու ամենաճշմարիտ և բովանդակալից ընկերը երաժշտությունն է, ասել է անգլիացի անվանի գրող Ռոբերտ Բրաունինգը։ Ընկերակցենք արվեստներից ամենազգացմունքայինին՝ երաժշտությանը։ Կհանդիպենք գալիք շաբաթ, ցտեսություն։